Se eu esquecer, nem carvalho. Mama ce n-a vrut să am echipa cu ea, mai hai că șat am anume. Mai că se va să ne creați bine, că o să se gani vrea în casă, cum e să. Ai patru ani. Շատ հաճելի է նաև դրսում ինչ է կատարվում, Թումանյան հասցեի այս հատվածը շատ հանգիստ է, ի դեպ, այդ օպերայով խոժովշ վիճակները չէ, երեխեք ջան։ Հաջորդ անգամ հրավիրում եմ բոլորի իմ օֆիս ճաշկերիքի։ Այո, մենք երրորդ հարկում ենք հիմա գտնվում Թումանյան 8-հասցեի, հետո կբարձրանանք Թումանյան 8-հասցեի 5-րդ հարկը, որտեղ տեղակայված է Հայկի ստուդիան, այնպես որ ամենալավ ֆոտո և վիդեոնկարահանումները առաջարկում է նա։ Այո, առայժմ երեխեք ջան, մուտքային կողմից է, կարող եք առայժմ ես բարի ժամանց, մեզ բարի ախորժակ, ձեզ նույնպես, սոված մարդ չմնա, լինի թող մոտենա մեզ։ Լրշի՞ց։